Senki hedef, auksi ev kokki lilit kahuntiyet, buraya evs batmışan tatmak şart değil nüsardana. Hedefim karşıvla tas vergetine harc edenetse, bir kus tor getine harc edenetse, firansayın hamalı. Vori, na hakikat mi rakansın, narek sarkisani anzakan, na hakikat zayn et sapan. Ev hastatla inşallah mi sapa, porta kitna kan hezer karşına tavan. Ev dira artıncum, mefurmek naymek tavret, parza darne, var ayız bir kusan ki kahuntvelen, vori tayga dinelde parking. Ավտոկայանը տեղի այդ հյուրանոցի սպասարկման համար։ Ելնելով այդ նկարից, որ այնտեղ հարցվածա, մենք կարող ենք իջնել եւ նայել Պուշկին փողոցի վրա, հենց դրան վրա հարցվածա, որ հյուրանոցն է եւ դիմասը ազատ տարածք է, որտեղ ուրեմն մեքենաներ են կանգնած եւ մարդիկ են քայլում, ասենքան բուլվարի նման մի տարածություն։ Ինչը եւ Երևանում, ասեմ, այդ լավսոփայի եզրակացության մեջ, որտեղ գրված է, որ Աբովյան փողոցից ինչը տվյալ շինարարությունը 21 մետր է եւ որը կանաչ տարածք։ Այսինքն հարցը ցակում, նրանք դա կանխատեսում են, չգիտեմ, Նաստրադամուս են դարձել, ինչ են արել, բայց նկարը եւ գրվածը իրար համապատասխանում են։ Չունենք որևէ տեղեկատվություն տեսնած ճակատագիրը ինչպես է լինելու։ Ամեն դեպքում անկախ նրանից թե որտեղ կհավաքեն կամ ունեն այդպեսի նպատակ ինչ-որ այլտեղ վերառուսելու, դա անընդունելի է մեզ համար։ Եվ ոնց հասկանում, հարցը պետք է ի վերջո բոլոր մշակութային օբյեկտների ճակատագրի հարցը վերջնի իր ձեռքը։